Եվ այսպես հրատապտեսանյութ դիտեք միջևեր Ջո Բայդենը երեկ գիշեր Սպիտակ տնից հրատապ ուղիղ եթեր է մտել և հայտնել է սարսափելի տեղեկություն ամբողջ աշխարհին, որը հենց հիմա ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Նա մասնավորապես հայտնել է հետևյալը, որ փետրվարի 3-ին Իդլիբում ԱՄՆ հատուկ ուժերի կողմից իրականացված գրոհի ժամանակ սպանվել է իսլամական պետություն ահբեկչական խմբավորման առաջնորդը, ով պայթեցրել է իրեն և ընտանիքի անդամներին։ Մինչև մեր զինվորները մոտենում էին նրան ձերբակալելու, ահաբեկիչը իր կատարած հանցագործությունների համար արդարադատության առերեսվելու փոխարեն նախընտրեց պայթեցնել իրեն և իր ընտանիքի անդամներին, հայտարարել է ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը Սպիտակ տնից հեռարձակվող հեռուստատեսային եթերի ժամանակ։ Բայդենի խոսքով ԱՄՆ-ն չեզոքացրել է ահաբեկչական սպառնալիքը և շահունակելու են ահաբեկչության դեմ պայքարել Ամերիկայի զորքերը աշխարհի ցանկացած ծայրում, ունակեն ոչնչացնել ցանկացած ահաբեկչական խմբավորում, ահաբեկչական խմբավորման ղեկավարի և կապչունի, թե նրանք որտեղ կգտնվեն, որ երկրում, ինչ տարածքում Ամերիկայի զորքերը ունակեն հասնել նրանց։ Եվ իչու Բայդենը այս առիթով ուրեմն չի ոչնչացնում Ադրբեջանի նախագահ Ալիևին, որը ահաբեկչություն իրականացրեց Լեռնային Ղարաբաղում, և նրանք Սիրիայից վարձկան ահաբեկիչներ էին բերել Լեռնային Ղարաբաղը, որոնք էլ կռվում էին Լեռնային Ղարաբաղի խաղաղ բնակիչների դեմ, սպանելով խաղաղ բնակիչների, այլ ոչ թե զինված զինվորականների։ Նրանց կռիվը եղել է զուտ ահաբեկչական, և երևի դրա համար էլ նրանք համաձայնվել են գնալ և կանգնել Ադրբեջանի կողքին, որովհետև Ադրբեջանի և Սիրիացի վարձկան ահաբեկիչների գաղափարը նույնն է՝ սպանել խաղաղ մարդկանց։ Եվ այս ամեն ինչը շատ լավ գիտակցում են թե Ամերիկան, թե Ռուսաստանում, իրենք ունեն հատուկ հետախուզական տվյալներ, որոնցով փաստվում է, որ Թուրքիան նախ ներգրավված է եղել պատերազմում, և հետո Թուրքիան Ադրբեջանին աջակցել է ոչ միայն զորքով ու զինտեխնիկայով, այլ նաև ահաբեկիչներ է բերել Ադրբեջան, որոնք պետք է կռվեին Ադրբեջանի բանակի կողքին նրանց հետ միասին, և կատարելու են ադրբեջանցի և թուրք գեներալների հրամաններ։ Անգամ խոսվում էր նրանց վարձակալման վճարի մասին, ամսական $2,000 Ադրբեջանի իշխանությունը տրամադրում էր վարձկան ահաբեկիչներին, և նրանց խոսքով անգամ Ադրբեջան իրենց այդ գումարը չի տվել։ Հայ զինվորները նաև գերեվարել էին Սիրիացի վարձկանի, որը ևս ապացուցում է հետևյալը, որ Սիրիացի վարձկանների թիվը ադրբեջանական բանակում հասել է մի քանի հազարի։ Չնայած նրան, որ Բայդենը շեշտում է, թե բոլոր ահաբեկիչները նույն ճակատագիրն են ունենալու, միևնույն է, դա իրականություն չի դառնալու։ Չէ՞ որ Թուրքիայի և Ադրբեջանի դեմ նրանք գործողություններ չեն ծավալում, որովհետև ունեն համատեղ շահ։ Ադրբեջանին պետք է քաղաքական աջակցություն, իսկ ՆԱՏՕ-ին պետք է հնազանդ Թուրքիա, Եվրոպային էլ պետք է ադրբեջանական գազ և նավթ։ Իսկ թե առաջիկայում ինչ տեղի կունենա և հնարավոր է, որ թուրքերը կամ ադրբեջանցները պատժվեն, դա էլ հաստատ ասելու չէ, որովհետև Բայդենից ամեն ինչ սպասելի է, չէ որ նա է ճանաչել ցեղասպանությունը և ոչ մի այլ Ամերիկայի նախագահ, և նա պատժեց թուրքերին 2021 թվականի ապրիլի 24-ին իր հայտարարության մեջ, շեշտելով ցեղասպանություն եզրույթը, ինչը որ դառը ապտակ էր Էրդողանին և ծառը ցնցուղ էր թուրքական աշխարհի համար, ինչից հետո որ թուրքերը սկսեցին խելոքանալ և իրենք ցանկանում են հայերի հետ բացել սահմաններ ու աշխատել։ Դեռևս մեկ տարի առաջ, 2020 թվականի պատերազմից հետո, ՆԱՏՕ-ում օդատիեզերական ուժերի գեներալ և գլխավոր հրամանատար է նշանակվում ազգությամբ հայ, Ամերիկայում ապրող և Ամերիկայի զորքերում ծառայող գեներալը։ Փաստացի այսօր ՆԱՏՕ-ի օդատիեզերական ուժերը ղեկավարում է ազգությամբ հայը, և այսօր Հայաստանի Հանրապետության բանակը թույլ է օդատիեզերական ուժերից, և Հայաստանի պետք են կործանիչներ, Հայաստանի պետք են ուղղաթիռներ, ինքնաթիռներ, անօթաչու դպրոց սարքեր, և մեր բանակը պետք է հզորանա այդ ուղղությամբ։ Այսպես է կարծում նաև ՆԱՏՕ-ում օդատիեզերական ուժերի գլխավոր հրամանատար ազգությամբ հայ գեներալը։
Եվ առաջիկայում ինչ համագործակցություն կարող է լինել նրա հետ եւ մեր բանակը կաշխատի ՆԱՏՕ-ի գեներալ հետ, դա դեռևս պարզ չէ, չնայած նրան, որ նա հայ է, բայց դա չի նշանակում, որ ռուսական կողմը կարող է թույլ տալ, որ հայկական բանակի եւ ՆԱՏՕ-ի միջեւ լինի ինչ-որ համագործակցություն, եւ ռուսները հաստատ սրանից իրենց լավ չեն զգա եւ հայերի դեմ ինչ-որ բաներ կսկսեն ձեռնարկեն, ինչ-որ պատժիչ գործողություններ, ինչպես որ իրենք սիրում են իրենց թույլ տալ միայն հայերի մասին են այդպես իրենք հոգում, ինչու միջև այսօր ռուսների կողմից պատժված չէ Թուրքիան, որը Կիևի հետ արտադրում է անօթաչու թռչող սարք բայրաքթար, ինչու այսօր պատժված չէ Ադրբեջանը, որը ամենաբարձր մակարդակով ասաց, որ Լեռնային Ղարաբաղում ռուսական զորքերը նյարդայնացնում են իրենց, ինչու չեն պատժում Ալիևին, երբ նա հանդիպումներ է ունենում Զելենսկիի հետ, եւ Ռուսաստանի իրավունքը ոչ մի արձագանք չի տալիս դրան, ասում է դա Ադրբեջանի ղեկավարի ցանկությունն է եւ իրենք ինչ ուզում դա անում են։ Իհարկե, իրենք ինչ ուզում դա անում են, բայց Հայաստանը, եթե ինչ-որ համագործակցություն սկսի ՆԱՏՕ-ի հայ գեներալի հետ, այդ դեպքում Ռուսաստանի իրավունքից արձագանքը 100% չի ուշանալու։ Նրանք պատրաստ են հայերին մեղադրել նույնիսկ դավաճանության մեջ։ Իսկ համագործակցության դեպքում ինչ կարող է տալ հայ գեներալը հայկական բանակին, եւ արդյոք նա կարող է օգնել մեզ։ Իհարկե չգիտենք, նա կարող է օգնել մեզ թե ոչ, իհարկե նա գիտի Հայաստանում կատարվող իրավիճակի մասին, նա որպես գեներալ ցանկանում է օգնություն ցուցաբերել Հայաստանին, եւ դա նշանակում է հետեւյալը, որ նա կցանկանա օգնել, եւ ամենամեղ հնարավորության դեպքում էլ նա հաստատ Հայաստանի կողքին կանգնելու է, բայց ինչ կարող է նա տալ Հայաստանին։ Իհարկե նա կարող տալ շատ բան Հայաստանին, բայց արդյոք Ռուսաստանի Դաշնությունը թույլ կտա դա։ Օրինակ կարող է զորավարժություններ կազմակերպել հայկական եւ ՆԱՏՕ-ի օթատիեզերական ուժերի միջեւ փորձի փոխանակում, նաեւ ՆԱՏՕ-ի կազմով կարող է օգնություն ցուցաբերել Հայաստանին, եւ ինչը որ մենք պնդում ենք, որ պետք է լինի, Հայաստանը պետք է ունենա զենքեր, զինամթերք եւ բալանսի բերվի մեր բանակը, որպեսզի պատերազմ չլինի։ Թե չէ խոստումներով, որ մենք խաղաղություն ենք ուզում, եւ այլն, սա սուտ բան է, Ադրբեջանը եւ Թուրքիան երբեք խաղաղություն չեն ուզի թույլ Հայաստանի հետ, իրենք խաղաղության ստիպված կգնան ավելի ուշեղ Հայաստանի հետ, եւ մեզ պետք է խաղաղության այդ բանաձևը ավելի ուժեղ Հայաստանի, իսկ ավելի ուժեղ Հայաստանի համար պետք է թքած ունենալ թե կողքից ինչ երկրներ ինչպես կմտածեն, չնայած նրան, որ ՆԱՏՕ-ն համարվում է նույն Թուրքիան, եւ Թուրքիայի հետ աշխատելը այդքան էլ հուսալի չէ Հայաստանի համար, բայց Հայաստանը հզորացնելու լավագույն տարբերակը անել ամեն ինչ միայն բանակի եւ տնտեսության համար։